Շուշի թերթին նախկին գլխավոր խմբագիր Կարեն Միրզոյանը գրում է. Բաց նամակ Ռոբերտ Քոչարյանին. Հարգելի պարոն Քոչարյան, ամեն անգամ, երբ ես որևէ կերպ արտահայտվում եմ ձեր քաղաքականության դեմ, ինչի իրավունքը որպես ազատ քաղաքացի լի ունեմ, ձեր բազմահազար ֆեյքերը սկսում են ամենաթունդ կերպով վիրավորանքներ հասցնել ինձ։ Չեն խնայում, լսում եք, լավ լսեք, անգամ Արցախի համար իմ կյանքը նվիրաբերած որդուս, կուզենայի իմանալ ձեր որդիները, որը ռազմաճակատում էին։ Մեր դժբախտությամբ ու ձեր նյութական միջոցներով դուք հազարավոր համախոհներ ունեք, ինչը ձեր կարգի գործ չի դեպքում բացառված կլիներ այլ պետության ու ժողովրդի պարագայում, ու նույնիսկ չեմ էլ ուզում ասել, թե մեր ժողովուրդը մի օր կզարթնի, չափազանց մեր ժամանակահատված անցավ, որպեսի դա լինի, սակայն դա չեղավ, բայց դուք հո պետք է որ պատմությունից իմանաք, որ աշխարհում Ստալին և Պինոչետ են եղել, Բերիա և Սուկարնո են եղել, և ուրեմն հիմա նրանք պատմության որ հարկում են։ Չեք ուզում հասկանալ վերջապես, որ ձեր սիրած մաքիավելիական խաղերը, վաղուց գիտեմ, որ ձեր միակ սիրած հեղինակն է, չափազանց թանկ են նստում Հայաստանի և հայկական գործոնի վրա, որը դուք ձգտում եք վերջնականապես զրոյացնել, Հայաստանի, որը ձեզ տվեց ամեն ինչ, իսկ դուք ինչ տվեցիք նրան, ինչ ուներ տվեցիք ուրիշներին, և արդ ես պահանջում եմ, որ այս նամակը կարդալուց դուք ոչ միայն ձեզ հատուկ ոճով քամահրանքով ասեք, որ չեք ճանաչում ինձ նման մեկին, ես էլ ձեզ չէի ճանաչում 1986-88 թվականներին, երբ ընդհատակյա գախնի պայքարի անդամ էի Ստեփանակերտում, իսկ դուք արդեն շարժումը սկսած հակառակ բանակում էիք, այլ գոնե ափսոսանք հայտնեք և սանձեք լպիրշներին, էտեք ընդամենը հայհոյախոսություններից անդին ոչ մի արգումենտ չունեք, այդ խելքով նորից եք ուզում իշխել Հայաստանում, հարգանքով Շուշի թերթին նախկին գլխավոր խմբագիր Կարեն Միրզոյան։ Դե եկ սրբազան ու մի խենթացի, բա որ Ստամբուլում 1999 թվականին այդ պարագրաֆում հաղթում էիր, ինչու էր համաձայնում, որ Ստեփան Սաֆարյանի դիպուկ գրառումը սարսափում ես, թե ով է 10 տարի եղել երկրի ղեկին, գրում է քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը։ Մարտով Արցախի ձայնաբանակցություններում կտրել է 1998 թվականին իշխանության զավթումը հիմնավորելու համար, անձամբ հայտարարել է, որ Հայաստանի անունից ինքը պետք է խոսի Արցախի փոխարեն, այսօր պահանջում է, որ Արցախը խոսի։ Այն, որ թղթին գրվածը չի հասկանում, դա գիտենք, բայց որ չի հասկացել նաև 1999 թվականին ԵԱՀԿ Ստամբուլի փաստաթուղթը, դա աղետ է, ասում է, քանի որ Արցախի վերաբերյալ պարբերությունում գրված չէ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, դա հաղթանակ է։ Բայց շրջանցում է, որ հենց ինքը 1998-1999 թվականներին բանակցում էր ընդհանուր պետության տարբերակը, որտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ Արցախը Ադրբեջանի հետ ընդհանուր պետություն է կազմում Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված տարածքում, անունն էլ Ադրբեջան, բա որ Ստամբուլում 1999 թվականին այդ պարագրաֆում հաղթում էր, ինչու էր նույն թվականին թղթի վրա համաձայնում Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված տարածքում մեկ պետություն կազմելուն։ Ասում է, բանակցություններից վախենում եմ, քանի որ թուրքերը զապիսը միացնելու են ու ասեն, Փաշինյանն ասել է, որ Հայաստանն արդեն ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, հետևաբար ոչ մի անկախություն, եթե անգամ կարչում է Փաշինյանի խնդրահարույց ձևակերպումներից, բայց միևնույն է, թուրքերը մեր դեմ մինչև օրս ոչ թե նման զապիսներ են դնում, այլ միջազգային փաստաթղթեր, նույն Ստամբուլի փաստաթուղթը, որը Քոչարյանը հպարտորեն ասում է, ես եմ ստորագրել, ու դա Լիսաբոնից հետո հաղթանակ է։ Ասում է, վախենում եմ, որ բանակցություններում Արցախի իշխանություններին որպես հայկական համայնք նստեցնեն ադրբեջանական համայնքի դեմ դիմաց, ասում է մեկը, ով 92 թվականին չլսելով արտգործ նախարարը Ռաֆի Հովանիսյանին, այլ լսելով Ժիրայր Լիպարիտյանին, գնում է Հռոմի հանդիպմանը, որտեղ հենց իրեն հավասարը հավասարին նստեցնում են Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչի դեմ, գործուղման և օրապահիկի փողերը ստանալիս Ռաֆի Հովանիսյանը հորդորում է ձեռնպահ մնալ, չի լսում փողերը գրպանն է դնում ու հայդե Հռոմ Սաֆարի, այս ամենը ինքս եմ հրապարակել Արցախի տարածքներ ճանաչել չճանաչելու շուրջ, Գալուս Սահակյանի և ՀՀԿ-ի հետ թեժ բանավեճում հրապարակ թերթում կարծեմ 2009 թվականին թե 10-ին հրապարակելով նաև լիքը անհայտ փաստաթղթեր, աղետ է, աղետ, սա դեռ մի փոքր մասն է, զարմանում եմ, նա իրոք հասկանալու խնդիրներ ունի, թե այդպես ցույց տալը ձեռնտու է, դե եկ սրբազան ու մի խենթացի։ Live News.am Թագուհի Ասլանյան, ասել եք ներքին քաղաքական հարցերի, ես Արտակինից հարցում եմ, չգիտեմ, երևի Ագնեսը։ Այո, գիտեք, ես նկատում եմ, որ դուք ձեր քեք բարձրացնում, բայց ես մի ձեր լավ չեք բարձրացնում։ Տպավորություն է, կարծես թե խտրականություն է, դա չէ։ Չէ, լավ պիտի բարձրացնեիք, ասես բարձր։ Թագուհի ջան, բոլորը հարցը։ Այո, ձեր հարևաններ խանգարություն են այստեղ ունենալու եւ որովե ռեվս մնացել է Արտակին քաղաքական թեմայով հարցադրում, ուզում եմ տալ նախ ես որտեղից միջամտեցի, նկատում ունեի, որ ասացի Թուրքիայից մի հատ տնտեսական սպառնալիք եք տեսնում, նկատում ունեի, նաև Թուրքիայի հռչակագրով հա սահմանվում է, որ միջև Հայաստանը չճանաչի Արցախի ամբողջականությունը, բնականաբար Ադրբեջանի կազմում,
հայոց հարցը մնալու է միայն պատմաբանների քննարկման հարթակում, ես նկատում եի արդյոք Թուրքիան նախապայմաններ չի դրել Հայաստանի առ սահմանները բացելու համար, եւ նաեւ կուզեմ դուք խոսեք խաղաղության պայմանագրի մասին, մենք տևական ժամանակ է խոսում ենք, որ Հայաստանը կանգնած է այդ սպառնալիքի առաջ, խաղաղության պայմանագրովը ձեզ լավ ճանաչելով Թուրքիային, Ադրբեջանին եւ ընդհանրապես աշխարհի քաղաքական վերադասավորումները, խաղաղության պայմանագրով Հայաստանին ինչ որ բան սպառնում է, թե Հայաստանը եւս ձեռնտու է հա տարածաշրջանում տևական խաղաղություն պահպանելու առումով, եւ արդյոք Հայաստանը կորուստներ չի ունենա, այսօր արդեն Ռուսաստանում ճիշտ է ադրբեջանամետ քաղաքագետների բերանով հնչում են հայտարարություններ, որ ապրիլի 24-ին Հայաստանը ստորագրելու է խաղաղության պայմանագիր։ Շնորհակալ եմ։ Քանի որ հերթին էր հասել արդարացիորեն, կարող եմ նաև ես իմ հարցը ձևակերպել, պարոն նախագահ։ Ես միկրոֆոնը ոնց հասկացա, չէի կարողանում կիսել, խնդրեմ, զվարթ։ Հա, հիմա ես պիտի պատասխանեմ, թե չպիտի պատասխանեմ, թե միացնեք։ Եթե լրացումը առաջարկում եմ զվարթը եւս։ Էլի արտաքին հարաբերությունների։ Ինձ հերթ չհասա։ Պատասխանենք այդ դեպքում։ Լավ, այդ դեպքում ես փորձեմ, նայեք, խաղաղության պայմանագրից երևի սկսեմ։ Չեմ կարծում, որ խաղաղության պայմանագիրը այսօր պատրաստ է եւ Հայաստանը պատրաստ է ստորագրել։ Ինչքան ես գիտեմ, իմ ինֆորմացիայով սկզբից Ադրբեջանը ավելի շատ պնդում էր դեմարկացիայի, դելիմիտացիայի, հետո խաղաղության պայմանագրի, հիմա տեղերը փոխել են եւ պնդում են, ասենց առաջնահերթություն են տալիս խաղաղության պայմանագրի։ Ես չեմ պատկերացնում այդպիսի պայմանագիր երկու երկրների միջև առանց տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման։ Ուղղակի հնարավոր չի սա։ Եվ չեմ կարծում, որ մենք այսօր բավարար բանակցային ռեսուրս ունենք մեր նպատակները առաջ մղելու համար։ Ուրեմն այդ պատճառով հայկական կողմը, պես հարվածի տակ ինքը իրեն չդնելով, ներքաղաքական լարվածություն չստեղծելով, ես կարծում եմ փորձելով են հնարավորին ձգձգել այս գործընթացը։ Միգուցե սա կլիներ ինչ որ չափով ճիշտ մոտեցում, եթե դու զուգահեռ անեիր ամեն ինչ քո բանակը ուժեղացնելու համար, քո բանակի մարտունակությունը, պաշտպանների սահմանների պաշտպանությունը ամրացնելու համար, բայց մենք չենք տեսնում, որ բան չի արվում։ Չի արվում։ Ուրեմն այս, եթե գնան այդ ձգձգման ճանապարհով, սա նշանակում է մի բան, գիտեք, առաջ ցավազրկիչները լավ չէին աշխատում, մարդը որ ատամ ցավում է, միջև վերջը որ ուզում էր հետաձգի ատամնաբուժի մոտ չգնա, էլի, ասես, դրապես մի բան է, դրապես մի վիճակ է այսօր։ Ասես, ոչ ցանկալի ինչ որ դրսևորումները հնարավորինս ձգես այնքան, ինչքան ասես հնարավոր է, ինչ միջև դանակը ոսկորեն չասնի, մոտարապես սա է։ Մյուս ձեր հարցի առաջի մասը ես պատասխանել եմ ցենց տարբեր հարցերով, այստեղ ուղղակի նոր բան։ Այդ դեպքում զանգի, եթե կարողանաք սպეციფიկ ավելի բան ասել, ես պատրաստ